այսօրվա դատական պատասխանեմ, քանի որ ձայնը խանգարելու է, ես մի քիչ հետո ներքևը սիրով կպատասխանեմ հարցերին, որպեսզի չընդհատվի, եթե դեմ չեք։ Թե չէ, արդեն ձայնը համացածած սպասելիքների մասին կխոսեք։ Այսօրվա սպասելիքները կարևորվում են նրանով, թե ինչ ազդեցություն են թողելու Հայաստանի քաղաքական ապագայի վերաբերյալ։ Մենք վստահ ենք, որ Սամվել Կարապետյանի ու հանրության նշանակալի մասը վստահ է, որ Սամվել Կարապետյանի ազատ արձակման պարագայում հնարավորություն ստանալով շփվել իր հայրենակիցների հետ, Հայաստանում եւս ավելի կուժգնանա մեծ փոփոխությունների ալիքը։ Ու դրա արդյունքում էլ մենք մեր երկիրը վերջապես կհասնի փոփոխության։ Մենք արդեն հոգնել ենք այս աղքատության մեջ, մեր երկիրը տեսնենք։ Մենք արդեն հոգնել ենք, որ իշխանությունները այսօրվա պես ժամերով, անհարգալից, արտահայտություններ թույլ տալով իրար հասցեի, ընդդիմության հասցեի, ոչ մի բան չի անում, մարդկանց կյանքը բարելավելու, մարդկանց ամեն շրջանում, Հայաստանի ամեն քաղաքում մարդկանց կյանքը փոխելու համար, Երևանում մարդկանց կյանքը փոխելու համար։ 8 տարվա ընթացքում միայն խոսքեր եւ վիրավորանքներ։ Եվ նաև հակակոռուպցիոնի ձայնագրությունը կանոնադրեք, ինչը մենակ այսօր Նիկոլ Փաշինյանի կողմից մասին խոսվեց, որ ըստ էության հանրությանը փորձում է փոշա անվանել եւ այլն։ Տեսեք, մի քանի բան ասեմ։ Առաջինը կուզեի Տիկին Ղումաշյանի դեպքին անդրադառնալ, որը շատ հատկանշական է նաև նրանով, որ այսօր եւ ամեն օր մեր շարժման անդամներին զանգարում են տարբեր մարդիկ, օգնություն են խնդրում, հատուկ ձևի, իրենց կողմից ուղղորդված ձևով օգնություն են խնդրում, որպեսզի մեկը ասի կմտածեմ այդ մարդուն գլխին ինչ-որ բան սարքել։ Տիկին Ղումաշյանը խոսացել է 104 ամյա պատերազմի վետերանի կնոջ հետ։ 104 ամյա, որին հարցաքննել են երկրորդ համաշխարհային պատերազմի վետերանի կնոջ հետ, ում ծնունդները, առիթները 5 տարի է, նա է հոգում, բոլոր հնարավոր հարցերը լուծում է, քանի որ սրտով այդ մարդկանց կողքն է, այսքան տարի։ Եվ 105, 104 ամյա մարդը հաստատ որևէ կապ չունի, ոչ ընտրության հետ չգիտենք, քաղաքացիություն ունի, չունի, դա Տիկին Ղումաշյանի սրտի պորտկումն է եղել, որի մասին բոլոր տվյալները իրավասու մարմինները ունեն, բայց նրանք հատուկ ձայնագրություններով են հանդես գալիս, որպեսզի անվանարկեն մարդկանց։ Պատիվը մարդկանց պատիվը, բարի համբավ, այնպիսի մարդու, ինչպիսին է Տիկին Ղումաշյանը, որ մեր գոհարը, որ այդքան լավ բաներ է արել, լավ ծրագրեր է։ Երկրորդ ասեմ, երկրորդ բանը գործարանատիրոջ հետ կապված։ Այդ գործը պետք է նախարարները անեն։ Պատվեր գտնողը պետք է նախարարներ ունենան։